Հայաստանի եւ Ադրբեջանի միջև պետական սահմանի դելիմիտացիայի եւ դեմարկացիայի հանձնաժողովը դեռևս չի ստեղծվել, հայտնում են արտգործնախարարությունից։ Հանձնաժողով ստեղծելու պայմանավորվածությունը ձեռք է բերվել Սոչիում եռակողմ հանդիպան ընթացքում, սակայն այն դեռևս չի ստեղծվում։ Պաշտոնական Երևանը նոր առաջարկներ է ուղարկել սահմանների ճշգրտման վերաբերյալ, տեղեկությունն ավելի վաղ հայտնել էր Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը, հաստատել ազգային ժողովի փոխոսնակ Ռուբեն Ռուբինյանը, այդպես էլ չմարամասնելով, թե ինչ նոր առաջ Չարքների մասին է խոսքը։ Ադրբեջանը Հռոմի Պապին խնդրում է միջնորդի դեր ստանձնել Հայաստանի հետ տարաձայնությունները կարգավորելու հարցում, հայտարարել է Վատիկանում Ադրբեջանի դեսպան Ռահման Մուստաֆայևը։ Դիվանագետի խոսքով առաջարկը պայմանավորված է այն հանգամանքով, որ Սուրբ Աթորը լավ հարաբերություններ ունի թե Հայաստանի, թե Ադրբեջանի հետ։ Դեսպան Մուստաֆայևի կարծիքով կաթոլիկ եկեղեցու առաջնորդը հետաքրքրված է այդ հարցով։ Թուրքիայից պաշտոնապես հայտարարում են փետրվարից Հայաստան-Թուրքիա ուղիղ ավիահաղորդակցության վերաբացման մասին։ Այսպես փետրվարի 2-ին ժամը 19:50 հայկական Fly One Armenia ավիաընկերությունը կիրականացնի Երևան-Ստամբուլ առաջին չվերթը։ Նույն օրը ժամը 23:35 թուրքական Pegasus ավիաընկերությունը Սաբիհա Գյոկչեն օդանավակայանից դեպի Զվարթնոց Ստամբուլ-Երևան թռիչքը կատարի առաջին անգամ։ Երկու ավիաընկերություններն էլ նախատեսում են շաբաթական 3 չվերթ իրականացնել այս երթուղով։ Երևանը կարող է միջանկյալ կետ դառնալ Սիրիայից Ղրիմ և հակառակողության ավիաթռիչքների համար։ Սիրիայի իշխանությունները Ղրիմի հետ ավիահաղորդակցության երթուղի են մշակում Սոչի, Անապայի և Երևանի օդանավակայաններով։ Այդ մասին հայտարարել է Ղրիմի ղեկավար Սերգեյ Ակսյոնովը։ Հապ խաղապազորախումբ ներառակելությունը Ղազախստանում կատարել է մասնագիտական բարձր մակարդակով, այս մասին հայտարարել է Ղազախստանի արտաքին գործերի նախարարությունը։ Ի դեպ, այսօր արդեն հայտարարվել է երկրում հապ քաղաքելության ավարտի մասին ամբողջությամբ դուրս են բերվել բոլոր զորախմբերը։ Արցախի համար առազգային նշանակություն ունի իր աշխարհակաղակական սուբյեկտայինության պահպանումը։ Այսօր տարեկան ամփոփիչ ասուլիսին հայտարարել է Արցախի արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանը, անդրադառնալով Իլհամ Ալիևի դեմարշին ԵԱԿ-ի Միսկի խմբի գործունեության դեմ, նա հույս է հայտնել, որ համանախագահները չեն ենթարկվի այդ շանտաժին և նրանց այցերը Արցախ կվերականգնվեն։ Արտգործնախարարը նաև բացարձակապես անընդունելի է համարել Լեղիմի և Արցախի հանրապետության նույնացումը։ Ազգային ժողովը ձայների 65 կողմ 5 դեմ հարաբերակցությամբ փակ գաղտնի քվեարկությամբ կենտրոնական բանկի նախագահի տեղակալը ընտրել Հովանես Խաչատրյանին, նրա թեկնածություն առաջարկել էր իշխող քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը։ Խորհրդանում այսօր բախումներ չեն եղել, բայց ուշագրավ ելույթների պակաս չի զգացվել Էկոնոմիկայի նախարարության առաջարկած լիցենզավորման մասին օրենքի փոփոխությունների նախագծի քննարկման ժամանակ։ Ընդդիմադիր Հայաստան խմբակցության անդամ Ռիփսիմե Ստամբուլյանը, որը նաև Անռիվատուր տուրիստական ընկերության հիմնադիր տնօրենն է, կարծիք է հայտնել, որ օրենքը բերվում է ոչ թե Հայաստանի տնտեսության մասին հոգացությամբ, այլ կոնկրետ երկրի համար։ Երևան-Ստամբուլ չվերթները դրա վառ օրինակն են, հայտարարել է նա։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հասմիկ Հակոբյանն էլի պատասխան ազգային ժողովի ամբիոնից ընթերցել է Ստամբուլյանի ղեկավարած ընկերության գովազդը։ Երևան-Ստամբուլ-Երևան 96,000 դրամ։ Սիրով սպասում ենք ձեզ, Անռիվատուր։ Մեր հայրենակիցներին տեղեկացնեմ, ով չգիտի, որ Անռիվատուր տուրիստական գործակալության հիմնադիր տնօրեն է հանդիսանում Ռիփսիմե Ստամբուլյանը, ով մի քանի րոպե առաջ այստեղ մեր վրա էր թափահարում, հա, մատ, որ կազմակերպվում է Երևան-Ստամբուլ-Երևան չվերթներ։ Ես ինձ համար գոնե այսպես որոշել էի, որ ընդդիմության ամեն սադրանքին ու մանիպուլյացիային չեմ պատասխանի, բայց սա արդեն մի տեսակ շատ էր։ Տիկին Ստամբուլյան այստեղ չի, բայց երևի հետևում եմ։ Դուք մանիպուլյացիայի այլ ուղղություն ընտրեք, որովհետև ով գոնե դուք չպետք է այդ թեմայից խոսեք, որովհետև տարիներ շարունակ գումար եք վաստակել մեր հայրենակիցներին դեպի Ստամբուլ այսպես տեղափոխելու արդյունքում։
Արամ Մեյմարյանը վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ նշանակվել է շրջակա միջավայրի փոխնախարար։ Նոր նշանակում է եղել նաև քնչական կոմիտեում։ Արգիշտի Քյարամյանի հրամանով արդարադատության առաջին դասի խորհրդական Կամոսակյանը նշանակվել է քնչական կոմիտեի հատուկ հանձնարարությունների կազմակերպական վերլուծական և քրեագիտական գլխավոր վարչության պետ, ազատվելով Հայաստանի քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչության պետի տեղակալի պաշտոնից։ Սամվել Կարապետյանի Տաշիր Հոլդինգը գնել է Հայաստանի խոշորագույն օպերատորներից մեկը՝ Ռոստելեկոմը։ Գործարքն այսօրվա նիստում հաստատել է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանի կալանավորումից ավելի քան 3.5 ամիս անց այսօր մեկնարկում է անպիտան հրթիռների գործով առաջին դատական նիստը։ Մինչ դատավարության մեկնարկը նախկին բարձրաստիճան պաշտոնյայի փաստաբանական խումբը հայտարարություն էր տարածել, վերաստատում էր Տոնոյանի պահանջը նիստերը դրմբաց անցկացնել հրապարակային քննություն ապահովելու համար։ Իրանի նախագահ Իբրահիմ Ռայսին ժամանել է Մոսկվայի օդանավակայաններից մեկը Ռուսաստան պաշտոնական այցի շրջանակում։ Ռայսին, ով Ռուսաստանը մեկնել իր ռուս գործընկերոջ Վլադիմիր Պուտինի պաշտոնական հրավերով զարգացնելու տնտեսական, քաղաքական և մշակութային համագործակցությունը, մի քանի րոպե առաջ է ժամանել Մոսկվա, ասված է Իրանի կառավարության հաղորդագրության մեջ։ Այսօր նախատեսվում են Պուտին-Ռայսի բանակցություններ, վաղը Իրանի նախագահը ելույթ կունենա Ռուսաստանի պետ դումայում և Մոսկվայի մայր տաճարի մզկիթում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանը Ռուսաստանի և Ուկրաինայի նախագահներին հրավիրել է Թուրքիա տարաձայնությունները կարգավորելու նպատակով։ Այս մասին Դելի Սաբահին ասել է Թուրքիայի նախագահի խոսնակ Իբրահիմ Քալենը։ Նրա խոսքով առաջիկայում Էրդողանը կայցելի Ուկրաինա Զելենսկիի հետ բանակցելու համար։ Մոսկվան միայն կողք չունի, եթե թուրք գործընկերները կարողանան Կիևին մղել Մինսկյան համաձայնությունների իրականացումը։ Այս մասին հայտարարել է Ռուսաստանի նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը, մեկնաբանելով Էրդողանի առաջարկը։ Ռուսաստանը, Իրանը և Չինաստանը համատեղ ռազմածովային զորավարություններ կանցկացնեն, հայտնել է Ռուսաստանի Խաղաղօվկիանոսյան նավատորմի մամուլի ծառայությունը։ Իրանի Չաղբեխար նավահանգստում արդեն խարսխվել են ռուսական խոշոր հակասուզանավային նավերը և ծովային տանկերը։ Վարժանքների ընթացքում ըստ հաղորդագրության նավերը կանցնեն մի քանի պետությունների ծովերով։ Ուկրաինայի սահմաններին ռուսական զորքերի կուտակումը նշանակում է, որ նախագահ Վլադիմիր Պուտինը կարող է հրամայել հարձակվել Ուկրաինայի վրա շատ կարճ ժամանակում։ Կիևում հայտարարել է Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը։ Ամերիկյան դիվանագիտության ղեկավարը հավելել է, այդուհանդերձ մեծ հույս ունի, որ Ռուսաստանը նախապատվությունը կտա դիվանագիտությանը։ Միացյալ Նահանգների արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարը Կիևում Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու և բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ բանակցելուց հետո մեկնելու է Բեռլին։ Գերմանիայի, Ֆրանսիայի և Մեծ Բրիտանիայի արտգործ նախարարների հետ շարունակելու ռուսական սպառնալիքների և հնարավոր պատասխանքայլերի շուրջ քննարկումները։ Հունվարի 21-ին Ժնևում տեղի կունենա Էնթոնի Բլինքենի և Սերգեյ Լավրովի հանդիպումը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հեռախոսով զրուցել է Ռուսաստանի արտգործ նախարարի հետ։ Նրանք պայմանավորվել են հանդիպել Ժնևում այն բանից հետո, երբ պետական քարտուղարը կայցելի Կիև և Բեռլին։ Ենթադրվում է, որ Բլինքենը և Լավրովը կքննարկեն անվտանգության երաշխիքների վերաբերյալ Մոսկվայի առաջարկները և ուկրաինական խնդիրը։ Եվ կորոնավիրուսի նոր շտամի օմիկրոնի մասին համաձայն հետազոտությունների արդյունքների օմիկրոն տարբերակն ունի միտում առաջացնելու հիվանդության ավելի թեթև ախտանշաններ, քան կորոնավիրուսային հիվանդության մյուս տարբերակները։ Առողջապահության նախարարության հրապարակած տեղեկատվության համաձայն այն ավելի շատ ախտահարում է վերին շնչուղիները, հիթը, կոկորտը և առավել հազվադեպ է առաջացնում թոքերի ախտահարում։ Մասնագետները նշում են, որ օմիկրոնից պաշտպանության դեպքում արդյունավետ է COVID-19-ի դեմ պատվաստանյութի բուստեր դեղաչափը, ուստի նախարարությունը ևս մեկ անգամ կոչ է անում օր առաջ պատվաստվել և կանխել հիվանդության բարդացումները։